Հարութ Փամբուկչյանի երգերի ներքո մի ամբողջ ցերունդ է մեծացել։ Նա սիրված ու հայտնի է ոչ միայն իր երկրի ներսում, այլև ամբողջ աշխարհում։ Այս մասին գրում է bravo.am-ը։ Նա ծնվել է եւ մեծացել է Երևանում, նոր Արեշ թաղամասում։ Մանկության ու պատանեկության հետ կապված վառ հուշեր ունի։ Եթե հնարավորություն լիներ կրկին ծնվել, կուզեի նույն մանկությունն ու երիտասարդությունն ունենալ։ Մենք շատ լավ էինք ապրում։ Ես ոչ մի բանի կարիք չեմ ունեցել։ Ժամանակին այլ էի, բայց հրաշալի ժամանակներ էին։ Մասնագիտությամբ նկարիչ-քանդակագործ Հարութը վաղ հասակից փորձել է երաժշտական տարբեր գործիքներ նվագել։ Այդ տարիներին նորաձև էր ակորդեոնը ծնողներիս խնդրեցի ինձ համար գնել, բայց քանի որ ամեն ինչ սուղ է, ինձ համար կիթառ գնեցին։ Այդպես էլ կիթառը կապեց ինձ երգի և երաժշտության հետ։ Նա առաջին անգամ ձախ ձեռքով է սկսում կիթառ նվագել։ Հենց այդ օրվանից էլ ընկերները նրան Ձախ Հարութ են կոչում։ Որ մահից հետո 25-ամյա Հարութը մայրիկի հետ մեկնում է Լիբանան, որտեղ 2 ամիս են անցկացնում, պատերազմ է սկսվում, և նրանք ստիպված մեկնում են Միացյալ Նահանգներ։ Մենք սոցիալական պայմանների պատճառով չլքեցինք երկիրը, պարզապես այն երազանքները, որոնք ունեի երկի հետ կապված, այստեղ հնարավոր չէին իրագործել։ Լոս Անջելես գալու առաջին օրվանից նա սկսում է երգել։ Ունակա մի ռեստորան կար, որտեղ միայն կիրակի օրերին հայկական երաժշտություն էր հնչում։ Տնօրենը, երբ լսեց կատարումս, միանգամից աշխատանք առաջարկեց։ Այդպես էլ սկսեցի, 4-5 ամիս հետո ձայնագրեցի առաջին ձայնապնակս, որը մեծ հաջողություն ունեցավ։ Մեկ շաբաթում 3000 օրինակ վաճառվեց։ Ստեղծագործական կյանքիս ընթացքում թվով 39 ալբոմ եմ ձայնագրել։ Ունեմ անգամ ոսկե սկավառակ, որի վաճառքը 1 միլիոնից ավել է։ Այսօր էլ շարունակում եմ սիրելի գործով զբաղվել, համերգներ եմ ունենում աշխարհի ամենատարբեր երկրներում։ Գիտեք, երջանիկ է այն մարդը, ով կարողանում է հանապազորյա հացը սիրած գործով վաստակել։ Հարութ Փամբուկչյանը կնոջ Ռուզաննայի հետ ծանոթացել է Երևանում։ Ամուսնացա մի աղջկա հետ, ով մեր Էրեբունի նվագախմբում երգում էր 12 տարեկանից։ Երբ պատրաստվում էինք Լիբանան տեղափոխվել, առաջարկեցին միասին մեկնել։ Այդպես 38 տարի ապրեցինք միասին։ Կորցրի նրան քաղցկեղի պատճառով, նա ամեն ինչ էր արել ինձ համար։ Որդի ունեմ, երբ Ռուզանին հարցնում էին, ինչու էլ երեխա չեք ունենում, կատակում էր, Հարութը տանը չի լինում, երբ ունենանք։ Ընդունում եմ, որ կատարյալ ամուսին չեմ եղել, բայց ընտանիքիս շատ նվիրված եմ եղել։ Ռուզանը միշտ իմ կողքին է եղել նաև աշխատանքային առումով։ Ինձ ասում էր, որտեղ էլ երգես, պիտի պատվախնդրորեն բեմ բարձրանաս, լավ երգես։ Ես իմ կյանքն ապրել եմ իմ ուզած ձևով, իրեն շատ եմ նեղացրել և հիմա դա ինձ ցավեցնում է։ Ախր կարող էի չանել այդպիսի բաներ։ Իր հիշատակի առաջ ուզում եմ մաքուր մնալ և անել այն, ինչ իրեն ուրախացնի։ Հոգեպես դա է հանգստացնում ինձ, ասել է երգիչը։